Ողջույն սիրելի ընկերներ, այսօր խոսելու ենք մեր շատ սիրելի հողի նշանի ներկայացուցիչների 2025 թվականի հուլիս ամսվա կանխատեսումների մասին եւ սիրելիներս առաջին հողի նշանը մեր շատ սիրելի համբերատար աշխատասեր ցուլերն են, կներկայացնեմ սկզբում նրանց կանխատեսումները։ Սիրելիներս մինչև հուլիս ամսվան անդրադառնալը ցանկանում եմ նշել, որ հունիս ամսին նույնպես ունեցել ենք շատ կարևոր իրադարձություն, որը տեղի է ունենում տարին մեկ անգամ։ Այս անգամ Յուպիտեր մոլորակի մասին եմ խոսելու, որը տեղի ունեցել ցուլերի համար շատ կարևոր ոլորտում, այսինքն Յուպիտերը հունիսի 9-ին տեղափոխվել է ձեր երրորդ ոլորտ եւ մինչեւ 2026 թվականի հուլիս ամիսը ներառյալ լինելու է երրորդ ոլորտում։ Սիրելիներս, Յուպիտերը համարվում է մեծ երջանկության մոլորակ եւ այն, որ ոլորտում որ հայտնվում է, այնտեղ բերում է մեզ համար նորություններ, ավելացումներ, ուրեմն շատացնում է ընտրությունների հնարավորությունը եւ այստեղ տեսեք երրորդ ոլորտը առաջին հերթին սա ճամփորդություններն են, հնարավոր է որ սկսած արդեն 2025 թվականի հունիս ամսից ներառյալ մինչեւ 2026 թվականի հուլիս ամիսը Յուպիտերը կբերի շատ ճամփորդելու հնարավորություն։ Նաեւ այստեղ Յուպիտերը երրորդ ոլորտում բերում է շատ ակտիվ շփումներ ազգականների, մտերիմների շրջանում, միգուցե նաև ձեր քրոջ կամ եղբոր ընտանիքում կարող են լինել նորություններ, ավելացումներ եւ նրանց հետ շփումը ավելի ակտիվանա մինչեւ 2026 թվականի հուլիս ամիսը։ Նաև սիրելիներս, եթե դուք ավտոմեքենայի հետ կապված հարցեր ունեք, ասենք վարորդական իրավունք եք ուզում հանել, կամ մեքենա եք ուզում գնել, կամ ունեք արդեն ուզում եք փոխել, ուրեմն այդ ամենը նույնպես ակտիվացնում է Յուպիտեր մոլորակը մինչև 2026 թվականի հուլիս ամիսը, այնպես որ ի գործ այս բոլոր նշածս ուրեմն թեմաները շատ ակտիվ են ձեզ համար մինչև 2026 թվականի ամառը։ Դե սկսենք արդեն հուլիս ամսվա կանխատեսումներից նախ նշեմ, որ ձեր գլխավոր մոլորակ Վեներան հուլիսի սկզբների մի քանի օրը դեռևս ձեր նշանի ներքո է, ինչը նշանակում է, որ ցուլերը դեռևս փայլում են իրենց գեղեցկությամբ, իրենց էսթետիկայով, այնուհետև հուլիսի 4-ին Վեներան մինչև երկրորդ ոլորտ տեղափոխվելը միանում է Ուրան մոլորակի հետ ձեր առաջին ոլորտում։ Սիրելիներս, Ուրանը պատրաստվում է արդեն մի քանի օրից լքել ձեր առաջին ոլորտը, իհարկե ժամանակավոր, սակայն Վեներան միանալով Ուրանի հետ ցուլի 29 աստիճանում, սա ձեր առաջին ոլորտն է, նշանակում է այստեղ պատրաստում է ձեզ հուլիսի 4-ին մեծ անակնկալ։ Թե ինչպիսին կլինի այդ անակնկալը, սիրելիներս, ես չեմ կարող ասել, կարող է լինել ցնցում, կարող է լինել շոկ, կարող է լինել ինչ-որ այնպիսի նորություն, որից դուք կընկնեք, սակայն հաշվի առնելով, որ այստեղ միայն Ուրանը չէ այդ անակնկալը պատրաստել, ձեր գլխավոր մոլորակը Վեներան է, հուսամ, որ այնքան էլ վատը չի լինի այդ անակնկալը։ Հենց նույն օրը երեկոյան արդեն հուլիսի 4-ին Վեներան տեղափոխվում է երկրորդ ֆինանսների դաշտ, սա նշանակում է ամբողջ ամիս մինչև հուլիսի 30-ը ձեզ համար ակտիվ է լինելու ֆինանսական հարցերը։ Այստեղ դուք եւ մտածելու եք վաստակելու մասին, նոր եկամուտի աղբյուրներ ստեղծելու մասին եւ նաեւ Վեներան տրամադրում է լավ ծախսերին, այսինքն դուք նաեւ ծախսելու եք, այնպես որ շատ ուշադիր եղեք ձեր եկամուտների եւ ծախսերի վրա։ Ամսի 7-ին ունենք հրաշալի ասպեկտ, այստեղ Վեներան ձեր երկրորդ ֆինանսական դաշտից տրին է կազմում Պլուտոնի հետ 10-րդ ոլորտում։ Սիրելիներս, Պլուտոնը 10-րդ բարձրագույն ոլորտում է, Վեներան երկրորդ ֆինանսների ոլորտում է, Պլուտոն նույնպես համարվում է մեծ ֆինանսների մոլորակ, նշանակում է ամսի 7-ին կամ ձեզ մեծ ինչ-որ գումար կվերադարձնեն, որը ձեզ պարտքեին, կամ ամսի 7-ին հնարավոր է, որ ասենք ինչ-որ բանկի հետ կապված գործարք շատ հաջող ստացվի, կամ ասենք աշխատանք եք փնտրում, շատ լավ աշխատանք գտնեք, կամ այստեղ կատարել եք աշխատանք, դրա համար են որ շատ լավ բարձր վարձատրվեք, այնպես որ ամսի 7-ը ֆինանսական եւ աշխատանքային հարցերի համար կատարյալ օր է։ Հենց նույն օրը արդեն Ուրան մոլորակը լքում է ձեր առաջին ոլորտը, մի քանի ամիս կթեթևանաք, դուք սիրելիներս արդեն մի փոքր ավելի հանգիստ կյանքով կսկսեք ապրել,
մինչև նոյեմբերի 8-ը եւ Ուրանը տեղափոխվում է երկրորդ ոլորտ։ Բնականաբար երկրորդ ոլորտը ֆինանսներն են, այստեղ առաջիկա 7 տարիների ընթացքում սպասվում են բեկումներ։ Սիրելիներս, տեսեք, երկրորդ ֆինանսական դաշտը ցուլերի համար միշտ կայուն է եղել, որովհետև ցուլերը սիրում են ինքնուրույն եւ աշխատել եւ նաեւ իրենք իրենց ապահովում են ամեն ինչով, սակայն երբ Ուրանը հայտնվում է ֆինանսական դաշտում, սիրելիներս, այնպես որ ավելի լավ է դուք այս պահից սկսեք մտածել հետագա տարիների մասին, որովհետև հնարավոր է ինչ որ մի ժամանակ Ուրանը ձեզ կանգնեցնի այնպիսի հարցի առաջ, որ ֆինանսները չներեն ինչ որ գործի համար, այնպես որ պատրաստվեք եւ արդեն ամառվա այս ամիսների ընթացքում մինչեւ նոյեմբերի 8-ը կզգաք մոտավորապես, թե ինչ ցնցումներ է ձեզ համար պատրաստել Ուրանը։ Ամսի 10-ին ունենք լիալուսին, այս լիալուսինը տեղի ունենում ցուլերի համար շատ կարևոր 9-րդ ոլորտում, նշանակում է վերջանում է ինչ որ մի բան, որը կապված է օտար երկիր մեկնելու ծրագրերի հետ, ուսումնական process-ների հետ, քննությունների հետ, դատական ինչ որ ընթացքի հետ, փաստաթղթային հարցերի հետ, այս ամենը վերջակետ է դրվում։ Ամսի 18-ից արդեն Մերկուրի մոլորակը ուրեմն սկսում է իր հետընթացը, այն ամբողջ հուլիս ամսվա ընթացքում լինելու է ձեր 4-րդ ոլորտում, այսինքն տան պատերի ներսում հարցեր, որոնք կային կապված անշարժ գույքի հետ, հարցեր, որոնք կային կապված խնդիրների հետ, որոնք ձեր տան անդամների հետ են, այս ամենը հետընթաց Մերկուրին կսկսի աստիճանաբար նորից բարձրացնել մինչև օգոստոսի 11-ը եւ այս հարցերով դուք արդեն զբաղված կլինեք մինչև օգոստոսի 11-ը։ Հիշեք, որ հուլիսի 18-ից օգոստոսի 11-ը հատկապես մեծ անշարժ կամ շարժական գույք չգնեք, չվաճառեք, որովհետև դրանք միևնույն է կամ չեն ստացվելու, կամ շատ մեծ դժվարությամբ են ստացվելու, կամ ստացվելու են, որի համար հետո դուք փոշմանելու եք։ Ամսի 24-ին սիրելիներս ունենք նորալուսին եւ այս նորալուսինը նորություններ է բերում։ Նորություններ է բերում 4-րդ նորից ոլորտում, այսինքն ձեր տան համար է բերում նորություններ։ Հնարավոր է նոր բան լսեք, նոր անդամ հայտնվի ձեր տանը, ինչ որ մեկը, որ հեռվում էր, ենթադրենք արդեն վերադառնա տուն, կամ միգուցե տանը երեխա ծնվի, կամ միգուցե ձեր տան անդամներից ինչ որ մեկը ամուսնանա, այսինքն նորությունները սպասվում են տան ներսում, տան անդամների հետ կապված։ Նաև հնարավոր է, որ այստեղ անշարժ գույքի հետ կապված, կամ ասենք ձեր բնակարանի հետ կապված ինչ որ վերանորոգում սկսեք, սակայն կրկին նշեմ այն փաստը, որ Մերկուրին հետընթաց է, մեծ գործեր դեռևս մի ձեռնարկեք մինչև օգոստոսի 11-ը։ Եվ վերջին իրադարձությունը, որը ցուլերի համար շատ կարևոր է, Վեներա մոլորակը ամսի 31-ին արդեն լքում է ձեր երկրորդ ֆինանսական դաշտը, տեղափոխվում է 3-րդ ոլորտ։ Նշանակում է հուլիսի 31-ից հետո ասել է, թե արդեն օգոստոս ամսվա ընթացքում Վեներան լինելով 3-րդ ոլորտում բերելու է շատ ակտիվություն, շատ մեծ շփումներ բարեկամների, քրոջ, եղբոր, հարևանների, նաև բերում է ճամփորդություններ եւ ինչու՞ չէ սիրահարվածություն ճամփորդության ժամանակ։ Դե ինձ սիրելի ցուլեր, այսքանը ձեր հուլիս ամսվա կանխատեսումների մասին, այժմ ես կանդրադառնամ մեր հաջորդ հողի նշանի ներկայացուցիչներին, մեր շատ սիրելի կույսերին։ Ողջույն սիրելի կույսեր, այժմ խոսելու եմ ձեր հուլիս ամսվա կանխատեսումների մասին, սակայն մինչև հուլիս ամսվան անդրադառնալը ցանկանում եմ հունիսին տեղի ունեցած մի շատ կարևոր իրադարձության մասին խոսելու եմ մեծ երջանկության մոլորակ Յուպիտերի մասին, որը տարին մեկ անգամ է փոխում իր նշանը, ուստի հունիսի 9-ին Յուպիտեր մոլորակը տեղափոխվելով ձեր 11-րդ ոլորտ, այն այստեղ լինելու է մինչև 2026 թվականի հուլիսը ներառյալ։ Սա նշանակում է, սիրելի կույսեր, որտեղ Յուպիտերը հայտնվում է, այնտեղ ավելանում են հնարավորությունները, այնտեղ ավելանում են շփումները, այնտեղ ավելանում է գումարը։ Եվ տեսեք, սիրելիներս, Յուպիտերը 11-րդ ոլորտում բերում է շատ հաճախորդներ, բերում է շատ ընկերական շփումներ, եթե օնլայն հարթակում ունեք բիզնես, ունեք ինչ-որ էջ, այստեղ բավականին մեծ ակտիվություն է նկատվելու, եթե դուք ասենք հաճախորդների եք սպասարկում, սպասարկման ոլորտ
ոլորտում եք աշխատում, այստեղ նույնպես Յուպիտերը բերելու է ձեզ մեծ գումար աշխատելու հնարավորություն։ Նաև Յուպիտերը բերում է հնարավորություն մտնելու մեծ կոլեկտիվ, որովհետև 11-րդ ոլորտը սա մեծ ուրեմն կոլեկտիվն է, որտեղ հնարավոր է, որ դուք հայտնվեք մինչև 2026 թվականի հուլիս ամիսը, սա նկատի ունեցեք։ Այժմ խոսենք հուլիսի կանխատեսումներից, սիրելիներս, ձեր գլխավոր մոլորակը Մերկուրին ամբողջ ամսվա ընթացքում գտնվում է 12-րդ ոլորտում, նշանակում է Մերկուրին ինչպիսի ասպեկտացիա կամ ինչպիսի ոլորտում, որ գտնվում է, այդպիսի տրամադրություն կարող է լինել կույսերի մոտ, սա ձեր գլխավոր մոլորակն է եւ անմիջականորեն ազդում է ձեր տրամադրության, ձեր ինքնազգացողության վրա։ 12-րդ ոլորտը սա փակ ոլորտ է, որի մասին մենք չենք ցանկանում բարձրաձայնել եւ հնարավոր է կույսերի մոտ լինեն որոշակի զգացողություններ, վախեր, հույզեր, միգուցե որոնց մասին դուք չեք ցանկանում ոչ մեկի հետ կիսվել։ Սակայն խնդիրը կայանում է նրանում, որ ամսի 18-ից Մերկուրի մոլորակը սկսելու է իր հետ ընթացը նույն իսկ 12-րդ ոլորտում։ Սա տևելու է մինչև օգոստոսի 11-ը, սիրելի կույսեր, այդ ժամանակահատվածում շատ ուշադիր ենք լինում, որովհետև հուլիսի 18-ից մինչև օգոստոսի 11-ը հնարավոր է ինչ-որ հույզեր ունենաք, ինչ-որ վատ երազներ տեսնեք, ինչ-որ վախեր ունենաք եւ սրանց մասին դուք չեք ցանկանա բնականաբար բարձրաձայնել, կույսերը այնքան էլ արտահայտվող չեն, սակայն սիրելիներս սա ժամանակավոր բնույթ է կրում, դա պարզապես Մերկուրի ազդեցությունն է ձեզ վրա։ Եվ նկատի ունեցեք, եթե դուք ճամփորդելու եք, ապա հուլիսի 18-ից օգոստոսի 11-ը շատ ուշադիր եղեք ձեր գրպանի գումարի նկատմամբ, ձեր արժեքավոր իրերի նկատմամբ եւ նաեւ եթե տոմս եք գնում, ասենք ինքնաթիռի, ուշադիր եղեք, որ օրը, որ ժամին է թռչում ձեր ինքնաթիռը, որովհետեւ մենք այս օրերին դառնում ենք մի փոքր ավելի ուրեմն մոռացկոտ։ Դե ինչ հուլիսի 4-ին Վեներա մոլորակը տեղափոխվում է 10-րդ ոլորտ։ Սա նշանակում է, որ 10-րդ ոլորտը սա ամենաբարձր կարգավիճակն է, հասարակական դիրքն է, որտեղ բոլորս ցանկանում ենք գտնվել։ Իսկ Վեներան բերում է այստեղ նորություններ։ Սիրելիներս, նախ Վեներան 10-րդ ոլորտում բերում է փոփոխություն ղեկավարության կազմում։ Եթե դուք աշխատում եք ինչ-որ մեկի ենթակայության ներքո, ապա հնարավոր է, որ ձեր ղեկավարությունում կին հայտնվի։ Նաև 10-րդ ոլորտը խոսում է կարգավիճակի փոփոխության մասին, Վեներան կարող է բերել ինչպես երեխայի ծնունդ, այնպես էլ ամուսնություն, այնպես էլ երկարատև հարաբերություններ անձնական կյանքում, այնպես որ պատրաստ եղեք սրան։ Ամսի 7-ին Վեներան 10-րդ ոլորտից արդեն շատ շքեղ ասպեկտ է կազմում Պլուտոն մոլորակի հետ։ Պլուտոնը այս պահին ձեր 6-րդ ոլորտում է։ Սիրելի կույսեր, Պլուտոնը համարվում է մեծ ֆինանսների մոլորակ եւ այն աշխատանքային ոլորտում է, այստեղ Վեներայի հետ 10-րդ ոլորտից այս շքեղ տրինը կարող է բերել ձեզ շատ լավ աշխատանքի առաջարկ, կամ ասենք ինչ-որ գումարային հարցերի լուծում, կամ ենթադրենք ինչ-որ բանկային վարկի ձևակերպում, շատ անակնկալ կերպով կարող է սա լինել, որովհետեւ հենց նույն օրը Ուրան մոլորակը նույնպես տեղափոխվում է ձեր 10-րդ ոլորտ։ Սիրելի կույսեր, Ուրան մոլորակը 7-7.5 տարին մեկ է փոխում իր նշանը եւ վերջին 7 տարիների ընթացքում սկսած 2019 թվականից այն գտնվել է ձեր 9-րդ ոլորտում։ Սա նշանակում է, որ շատ կույսերի մոտ եղել են ցնցումներով դատական պրոցեսներ են եղել, միգուցե ուսումնական հարցերի հետ կապված հարցեր են եղել, ինչ որ միգուցե անակնկալ հնարավոր է, որ շատ լավ իրավիճակներ են նաև եղել, սակայն Ուրանը բերում է ցնցումներ, այսինքն այդ ցնցումները անկանխատեսելի են, կարող են լինել եւ միաժամանակ լավ առումով եւ նաև կարող են լինել շատ նյարդայնացնող եւ շոկի ենթարկող։ Այժմ Ուրանը տեղափոխվում է ձեր 10-րդ ոլորտ եւ իհարկե այս անգամ մի քանի ամսով դեռևս մինչեւ նոյեմբերի 8-ը, որից հետո այն ուրեմն մի քանի ամսով նորից հետ կգնա 9-րդ ոլորտ եւ արդեն 2026 թվականի գարնանից վերջնականապես կտեղափոխվի ձեր 10-րդ ոլորտ, սակայն նշանի ամենասկզբում ծնված կույսերը համենայն դեպս կզգան արդեն Ուրանի ազդեցությունը, որովհետեւ
Ուրանը բերում է հեղափոխական շունչ։ Սիրելիներս, որտեղ հայտնվում է Ուրանը, այնտեղ մարդիկ ըմբոստանում են, այնտեղ մարդիկ ցանկանում են նորարարություններ անել, այլևս չեն ուզում հին վիճակով ապրել, եւ 10-րդ ոլորտը սա ամուսնական կարգավիճակն է առաջին հերթին, եւ հնարավոր է շատ կույսեր, ովքեր միայնակ են, վերջնականորեն որոշեն, որ ուզում են ամուսնանալ, կամ հակառակը շատ կույսեր, որոնք երկարատև գտնվում են ինչ-որ վատ, լարված ամուսնական փոխհարաբերություններում, Ուրանի մուտքը 10-րդ ոլորտ բերի նրանց այդ ազատության ուրեմն ցանկությունը եւ նրանք ի վերջո դիմեն այդ կարևոր քայլին եւ կարողանան ձերբազատվել այդ ամուսնական կապանքներից եւ ամուսնալուծվեն, այսինքն Ուրանը 10-րդ ոլորտում բերելու է ձեզ հեղափոխական մտքեր, ուշադիր եղեք։ Ամսի 10-ին լիալուսին է տեղի ունենում ձեր 5-րդ ոլորտում։ Սիրելիներս, 5-րդ ոլորտը առաջին հերթին մեր երեխաներն են։ Հնարավոր է երեխաների հետ կապված ինչ-որ մի հարց արդեն լուծվում է։ Հնարավոր է, ասենք, երեխայի հետ կապված, կրթության հետ կապված, առողջության հետ կապված, միգուցե ինչ-որ մի հարց այստեղ ավարտվում է։ Կամ այստեղ 5-րդ ոլորտը նշեցի արդեն երեխաների հետ կապված, սակայն ենթադրենք ձեր երեխան ամուսնանում է եւ որոշում է առանձին ապրել, այսինքն գնում է տնից, կամ երեխան մեկնում է այլ երկիր սովորելու, կամ դուք նրան ճանապարհում եք, ինչ որ նա ուրիշ տեղ է սկսում ապրել, ժամանակավոր թեկուզ, սակայն այստեղ վերջակետ է դրվում երեխայի հետ փոխհարաբերություններին։ Նաեւ 5-րդ ոլորտը հանգստի մեկնելու ծրագրերն են, հնարավոր է, որ հուլիսի 10-ից որոշում եք, որ դուք պետք է մեկնեք հանգստի։ Ինչու՞ չէ, նաև 5-րդ ոլորտը սիրահարվածության ուրեմն վիճակն է։ Նաև այստեղ տեսեք, հնարավոր է, որ հուլիսի 10-ի լիալուսինը բացի ձեր աչքերը եւ դուք հասկանաք, որ այն մարդու հետ, ում հետ դուք գտնվում եք սիրային հարաբերություններում, չեք ցանկանում այլևս շարունակել, ինչ որ հիասթափություն ունենաք, կամ հակառակը որոշեք, որ այդ մարդու հետ պետք է ավելի լուրջ հարթակ տեղափոխեք ձեր փոխհարաբերությունները։ Ամսի 18-ից նշեցի արդեն, Մերկուրին սկսում է իր հետ ընթացը եւ այս ընթացքում շատ ուշադիր ենք լինում, որպեսզի ոչինչ չմոռանանք, ոչինչ չկորցնենք, սխալ բաներ չասենք մարդկանց, մեզ սխալ չհասկանան կամ մենք ուրիշներին սխալ չհասկանանք, որտեղ Մերկուրին բերում է ինֆորմացիայի ուրեմն խեղաթյուրում այս ամբողջ ընթացքում մինչև օգոստոսի 11-ը, դիմանում ենք մինչև օգոստոսի 11-ը, փորձում ենք սթափ լինել։ Ամսի 24-ին սիրելիներս ունենք նորալուսին ձեր 12-րդ ոլորտում, սա նորություններ է բերում ձեր կյանքում, առաջիկա մեկ ամսվա ընթացքում, հնարավոր է ճամփորդելու հնարավորություն լինի, հնարավոր է նոր մարդ հայտնվի ձեր կյանքում, այսինքն գաղտնի սիրային կապ, որովհետև 12-րդ ոլորտը սա փակ ոլորտ է, սրա մասին մենք չենք ցանկանում բարձրաձայնել։ Եվ նաև այստեղ 12-րդ ոլորտը հնարավոր է, ինչու՞ չէ, այնպիսի հարցեր լինեն, այնպիսի հարցեր առաջանան, ասենք ձեր հուզական ֆոնի վրա, որոնց մասին ենթադրենք դուք չցանկանաք բարձրաձայնել, բայց ասենք դիմեք հոգեբանին եւ նրա հետ փորձեք աշխատել ձեր ներքին հոգեվիճակի վրա։ Դե ինձ սիրելիներս, այսքանը հուլիս ամսվա կանխատեսումների մասին մեր շատ սիրելի կույսերի համար, այժմ ես կանդրադառնամ մեր վերջին հողի նշանի ներկայացուցիչներին, ասել է թե այծեղջյուրներին։ Ողջունում եմ մեր սիրելի այծեղջյուրներին, սիրելիներս, ձեզ համար հուլիս ամիսը նույնպես դրական դինամիկայով է, չհաշված հետընթաց Մերկուրին, որը ֆինանսական հարցերում կարող է խնդիրներ առաջացնել, սակայն մինչև հուլիս ամսվա կանխատեսումներին անդրադառնալը նշեմ, որ ձեր գլխավոր մոլորակ Սատուրնը դեռևս մայիսի 25-ից տեղափոխվել է 4-րդ ոլորտ եւ 3 տարի լինելու է 4-րդ ոլորտում, որը նշանակում է, որ առաջիկա 3 տարիների ընթացքում շատ լուրջ փոփոխություններ են սպասվում, շատ լուրջ դժվարություններ են սպասվում ձեր տան պատերի ներսում։ Դրանք կարող են կապված լինել ձեր եւ ձեր տան անդամների փոխհարաբերություններին, կարող են կապված լինել անշարժ գույքի հետ կապված ինչ-որ արք ու վաճառքին, այնպես որ ուշադիր եղեք, որովհետեւ Սատուրնը այստեղ փորձելու է սահմանափակել այն ամենը, ինչը գտնվում է ձեր տան պատերի ներսում։
Բացի դրանից, հունիսի 9-ին մեր մեծ երջանկության մոլորակ Յուպիտերը նույնպես տեղափոխվել է եւ այս անգամ ձեզ համար շատ լավ, հիանալի ոլորտ է տեղափոխվել, 7-րդ ոլորտ եւ 1 տարի, ընդհուպ մինչեւ 2026 թվականի հուլիս ամիսը լինելու է ձեր 7-րդ ոլորտում, սա մեր կողքի մարդիկ են։ Սիրելի այծեղջյուրներ, սա առաջին հերթին խոսում է այն մասին, որ եթե այծեղջյուրները միայնակ են, նրանք ունեն շատ մեծ հնարավորություններ այս տարի, այսինքն հունիսի 9-ից մինչև 26 թվականի հուլիս ամիսը ներառյալ ընտանիք կազմելու, որովհետև Յուպիտերը բերում է մեզ այդ հնարավորությունը։ Բացի դրանից, եթե դուք սպասարկման ոլորտում եք, ապա այստեղ Յուպիտերը ապահովում է ձեզ բազմաթիվ հաճախորդներով։ Եթե դուք ինչ-որ գործարքներ եք կատարում որոշ մարդկանց հետ, ձեզ պետք են գործընկերներ, հովանավորներ, այստեղ նույնպես Յուպիտերը շատ ակտիվ է եւ ձեզ օգնելու է ամբողջ 1 տարվա ընթացքում։ Այնպես որ սիրելիներս, եղեք ուշադիր, որպեսզի բաց չթողնեք Յուպիտերի տված հնարավորությունները։ Դե ինչ, այժմ խոսենք հուլիս ամսվա կանխատեսումներից, այստեղ նույնպես ունենք շատ կարևոր իրադարձություններ, ուրեմն հուլիսի 4-ին Վեներա մոլորակը տեղափոխվում է 6-րդ ոլորտ եւ այծեղջյուրների մոտ կարելի ասել հուլիսի 4-ից հետո արդեն ինչ որ հաճելի աշխատանքային իրավիճակ է տիրում։ Տեսեք, ենթադրենք դուք մինչ այդ աշխատում եք շատ լարված, այժմ հուլիսի 4-ից հետո սկսելու եք հաճույքով աշխատել, որովհետև միգուցե թեթևանալու է ձեր աշխատանքային գրաֆիկը, կամ միգուցե ձեր գործընկերներն են փոխվելու, ինչ որ հաճելի կանացի էներգիա է լինելու ձեր միջավայրում աշխատանքային եւ այստեղ հուլիսի 4-ից հետո շատ հաճելի մթնոլորտ է տիրելու աշխատավայրում։ Նաև այստեղ 6-րդ ոլորտը նախանշելով առողջությունը, այստեղ բերում է ձեզ հնարավորություն, ուրեմն գտնելու ձեր երազած բժշկին։ Սիրելիներս, տեսեք, Վեներան կանացի էներգիա է ներկայացնում, այսինքն հնարավոր է ոչ թե բժշկին, այլ բժշկուհուն գտնեք եւ այստեղ կարողանաք ուրեմն շատ լավ արդյունավետ բուժում անցնել։ Հատկապես, որ ամսի 7-ին մեր նույն ինքը, մեր գեղեցկուհի Վեներան շատ շքեղ ասպեկտ է կազմում Պլուտոն մոլորակի հետ, որը այս պահին արդեն տեղափոխվել է վերջնական ձեր 2-րդ ոլորտ։ Սիրելիներս, Պլուտոն մոլորակը մինչև կարելի ասել 2044 թվական լինելու է ձեր երկրորդ ֆինանսական դաշտում եւ շատ այծեղջյուրների մոտ կլինեն մեծ բարձունքներ կապված ֆինանսների հետ։ Հուլիսի 7-ի այս լավ ասպեկտացիան բաց չենք թողնում, որովհետեւ այն ֆինանսական առումով հոյակապ հնարավորություններ է տրամադրում, հնարավոր է որ գումար ստանաք, հնարավոր է որ ձեզ պարտք վերադարձնեն, հնարավոր է բանկային ինչ-որ մի լուրջ հարց լուծվի, հնարավոր է շատ լավ աշխատանք առաջարկեն, տեսեք ամսի 7-ը հոյակապ օր է։ Նաև առողջության հետ կապված հարցեր կարող են շատ հրաշալի կերպով լուծվել հուլիսի 7-ին։ Նաև ամսի 7-ին Ուրան մոլորակը տեղափոխվում է ձեր 6-րդ ոլորտ։ Սիրելիներս, Ուրանը վերջին 7 տարիների ընթացքում եղել է ձեր 5-րդ ոլորտում եւ ցնցումներ է առաջացրել հիմնականում երեխաների հետ կապված հարցերում, սիրած էակի հետ կապված հարցերում, տեսեք այստեղ Ուրանը միգուցե լավ, միգուցե վատ, միգուցե շոկային ինչ որ իրադարձություններ է առաջացրել։ Սակայն հուլիսի 7-ից Ուրանը մի քանի ամսով տեղափոխվում է 6-րդ ոլորտ մինչև նոյեմբերի 8-ը, որից հետո արդեն հետընթացով նորից հետ կգա 5-րդ ոլորտ եւ 2026 թվականի գարնանից վերջնական մուտք կգործի ձեր 6-րդ ոլորտ։ Սա նշանակում է, որ 5-րդ ոլորտում արդեն մի փոքր հանգստանում է այդ կարգավիճակը, սակայն սկսում են արդեն ցնցումներ առաջանալ 6-րդ ոլորտում։ Սա առաջին հերթին աշխատանքային ոլորտն է։ Սիրելիներս, երբ Ուրանը աշխատանքային ոլորտում է, սա նշանակում է, որ խնդիրներ կարող են առաջանալ աշխատավայրում այնտեղ, որտեղից չեք սպասում։ Այսինքն հնարավոր է ընդհուպ մինչև աշխատանքի ազատում, ընդհուպ մինչև մեծ վիճաբանություն աշխատավայրում, այնպես որ սիրելիներս ուշադիր եղեք Ուրանի նկատմամբ։ Եվ բացի դրանից Ուրանը նաև կարող է խնդիրներ առաջացնել առողջության հետ կապված հարցերում, որովհետև այստեղ հնարավոր է որ դուք ունեք
փայլուն առողջություն եւ չունեք ոչ մի խնդիր, սակայն ուրանի ազդեցությամբ ինչ որ շատ անակնկալ իմանում եք, որ ինչ որ ենթադրենք առողջական վատ ինչ որ վիճակ կա ձեզ մոտ, որի մասին դուք անտեղյակ եք եղել, կամ փորձեք հեռու մնալ տրավմաներից, վթարներից, որովհետեւ ուրանը սիրում է նմանատիպ բաներ առաջացնել։ Ամսի 10-ին ունենք լիալուսին, այս լիալուսինը նույնպես ձեզ համար շատ կարևոր է, այն տեղի ունենում ձեր առաջին ոլորտում, առաջին ոլորտը այն ամենը, ինչը մեզ համար շատ ակտիվ է այս պահին, սա կլինի առողջությունը, սա կլինի անձնական կյանքը, սա կլինի աշխատանքային հարցերը եւ հատկապես այն այցեղջյուրները, ովքեր ծնվել են հունվարի 8-ից մինչև 14-ը ընկած ժամանակահատվածում, նրանք առավել ուժգին կզգան այս լիալուսինը, նրանց մոտ ինչ որ մի բան կհստակեցվի, միգուցե կավարտվի ինչ որ մի փուլ, կյանքի մի փուլ, միգուցե ասենք նրանց տանը երեխա կծնվի, նրանք ասենք կփոխեն իրենց կարգավիճակը, կամ միգուցե առողջության հետ կապված ինչ որ հարց կլուծվի, կամ ասենք ինչ որ ֆինանսական շատ լուրջ խնդիր կլուծվի, այսինքն շատ կարևոր մի հարց այս պահին, այս լիալուսնով պետք է վերջակետ դրվի։ Ամսի 18-ից սիրելիներս Մերկուրի մոլորակը, որը ամբողջ ամսվա ընթացքում 8-րդ ֆինանսական դաշտում է, սկսելու է իր հետընթացը։ Եթե ունեք իրոք ֆինանսական լուրջ խնդիրներ, ասենք բանկային հարցեր, ինչ որ պարտքեր եւ այլն, այդ ամենը փորձեք լուծել մինչև ամսի 18-ը։ Ամսի 18-ից մինչև օգոստոսի 11-ը ֆինանսները համենայն դեպս շատ վատ վիճակում են լինելու եւ այստեղ եթե անգամ փորձեք ինչ որ ձևով առաջ գնալ եւ ինչ որ ֆինանսական գործարք լուծել կամ ինչ որ բանկային հարց փորձել խելքի բերել, այդ ամենը չի ստացվելու կամ շատ մեծ դժվարություններով է ստացվելու, այնպես որ այդ ամենը իրականացրեք մինչև ամսի 18-ը։ Նաև շատ ուշադիր եղեք, որովհետև ամսի 18-ից օգոստոսի 11 ընկած ժամանակահատվածում մենք դառնում ենք շատ մոռացկոտ։ Եվ վերջին իրադարձությունը ամսի 24-ին նորալուսին է տեղի ունենում կրկին ձեր 8-րդ ոլորտում, ամսի 24-ից հետո ամբողջ ամսվա ընթացքում մինչև օգոստոսի վերջ ձեզ համար նորություններ են սպասվում այստեղ, տեսեք սիրելիներս, հնարավոր է, որ նոր մարդ հայտնվի ձեր կյանքում եւ ինչ որ գաղտնի սիրային շրջան սկսվի։ Հնարավոր է նաև ինչ որ բանկային հարց կարողանաք լուծել, հնարավոր է հիպոթեկի հետ կապված ինչ որ հարց սկսեք դրանով զբաղվել, կամ ասենք հուլիսի 24-ից հետո ժառանգություն ստանաք։ Դե ինձ սիրելիներս այսքանը ձեր հուլիս ամսվա կանխատեսումների մասին, կհանդիպենք հաջորդ հոլովակում, առայժմ։